չի առերեսի և թույլ տա հերթական ցեղասպանությունը։ Այսօր 30 տարի անց այս հարցը դեռ մնում է բաց։ Իսկ այժմ թույլ տվեք խոսքը տալ Միացյալ Թագավորության խորհրդարանի Լորդերի պալատի անդամ Բարոնուհի Քերոլայն Քոքսին։ The floor is yours. Thank you. Baristis? Բարև ձեզ։ You didn't translate that. Ձեզ թարգմանեցի։ Hello. Yes, it is a great privilege to be back in Armenia again. Ինձ համար մեծ մենաշնորհ է նորից Հայաստանում գտնվել։ My colleague John Eibner and I have been with you many times, and 30 years ago we wrote a report on what was happening in Nagorno-Karabakh then. Ես եւ իմ գործընկերը դոկտոր Ջոն Այբները Հայաստան ենք եղել բազմաթիվ անգամներ եւ 30 տարի առաջ գրել ենք մի զեկույց, թե ինչ էր տեղի ունենում այդ օրերին եւ դեռ այսօր Ղարաբաղում։ And we're back now 30 years later, and sadly the situation in Nagorno-Karabakh is not improved. 30 տարի անց վերադառնում ենք այստեղ կրկին եւ դժբախտաբար ցավոք սրտի իրավիճակը Ղարաբաղում չի բարելավում։ In my many travels to your beloved homeland, I've always been inspired and humbled to share personally in your joys and sorrows. Ձեր սիրելի հայրենիք, իմ բազմաթիվ ճամփորդությունների ընթացքում ես ոգեշնչվել եւ խոնարհվել եմ անձամբ մասնակցելու ձեր ուրախություններին եւ տխրություններին։ I've been privileged to meet so many wonderful people, many the direct descendants of victims of the great genocide of Anatolia. Ինձ համար մեծ մենաշնորհ է եղել հանդիպել հիանալի մարդկանց, որոնցից շատերը Անատոլիայում մեծ եղերնի ուղղակի զոհերն են եղել։ Of anti-Armenian pogroms in Sumgait and Baku, Սումգայիթում եւ Բաքվում հակահայկական ջարդերի and the ethnic religious cleansing in Artsakh. եւ Արցախում էթնիկ կրոնական զտումների անմիջական զոհերի անմիջական ժառանգներն են եղել։ But I've always been deeply impressed by the unanimity with which you share a common goal. Ինձ միշտ ապշեցրել է այն միաձայնությունը, որով դուք կիսում եք մի պարզ ընդհանուր նպատակ։ It is to live in peace, dignity and security in your own land. Դա է ապրել խաղաղ, արժանապատիվ եւ անվտանգ ձեր իսկ սեփական հողում։ My dear friends, that longing continues to fill my heart. Իմ սիրելի ընկերներ, այդ բաղձանքը շարունակում է լցնել իմ սիրտը։ Some of you might remember my first visit to Armenia over 30 years ago. Ձեզանից ոմանք կարող են հիշել իմ առաջին այցը Հայաստան ավելի քան 30 տարի առաջ։ It was a time of great uncertainty as the people of what was then the Armenian Soviet Socialist Republic fought with courage for democracy and independence. Դա մեծ անորոշության ժամանակ էր, երբ այդ ժամանակ կոչված հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության ժողովուրդը խիսախորեն պայքարում էր հանուն ժողովրդավարության եւ անկախության։ While the Armenians of the Nagorno-Karabakh Autonomous Oblast began their valiant campaign for a referendum and the right to self-determination. Մինչդեռ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հայերը սկսեցին իրենց խիզախ քարոզարշավը հանուն հանրաքվեի եւ իրենց ինքնորոշման իրավունքի վճռականությամբ։ That struggle for Artsakh became the catalyst for the independence of the Republic of Armenia. Արցախի համար այդ պայքարը դարձավ Հայաստանի Հանրապետության անկախության կատալիզատորը, առանցքը։ To this day, it remains an important symbol of hope and unity among all Armenians across every part of the nation and the diaspora. Մինչ օրս այն մնում է հույսի եւ միասնության կարևոր խորհրդանիշ համայն հայության համար, ազգի եւ սփյուռքի յուրաքանչյուր մասում։ We all remember the horrors of the First Karabakh War. I was there many times, and the immense suffering inflicted by Azerbaijan upon your people. Մենք բոլորս հիշում ենք Ղարաբաղյան առաջին պատերազմի սարսափները։ Ես անձամբ ինքս այնտեղ եմ եղել բազմիցս եւ Ադրբեջանի կողմից ժողովրդին հաստատված հսկայական տառապանքը։ Tens of thousands lost their lives defending their homeland. Տասնյակ հազարավոր մարդիկ իրենց կյանքը տվեցին պաշտպանելու իրենց հայրենիքը։ I personally witnessed 400 Grad missiles fired by Azerbaijan daily onto the capital city of Stepanakert. Անձամբ ինքս ականատես եմ եղել Ադրբեջանի կողմից օրական 400 գրադ հրթիռներ, որոնք արձակվում էին ուղղակի Ստեփանակերտի վրա։ An air bombardment of civilian homes with 500 kilogram bombs. Ինչպես նաև հրթիռակոծություն եմ ականատես եղել 500 կիլոգրամանոց ռումբերով քաղաքացիական տների վրա։
I witnessed the results of massacres, atrocities, and forced displacement. Ես ինքս ականատես եմ եղել ջարդերի, վայրագությունների եւ բռնի տեղահանումների։ And I remember with great sadness that when the people of Artsakh called for assistance, the world chose not to listen. Եվ մեծ ցավով եմ հիշում, երբ արցախցիները օգնություն կանչեցին, աշխարհին կանչեցին, աշխարհը որոշեց, նախընտրեց չլսել։ Many nations just turned a deaf ear to the cries of your people, and that emboldened the Azerbaijan perpetrators to carry on their killings with impunity. Շատ ազգեր իրենց ականջը փակեցին, լսելու, չլսելու ժողովրդի աղաղակները եւ այսպիսով ել ավելի սատարեցին մեղավորներին անպատիժ կերպով շարունակելու իրենց բռնություններն ու սպանությունները։ As you know, in 2020, Azerbaijan, assisted by Turkey, resumed its attempted conquest of Artsakh. Ինչպես գիտեք 2020 թվականին Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ վերսկսեց Արցախը գրավելու իր փորձը։ Schools and hospitals were bombed, religious sites destroyed. Ռմբակոծվել են դպրոցներ եւ հիվանդանոցներ, ոչնչացվել կրոնական վայրեր։ Armenian hostages were tortured, killed, and their corpses violated. Հայ պատաններն ու գերիները խոշտանգումների են ենթարկվել, սպանվել եւ նրանց դիակները անարժանաբար ոտնահարվել։ Dozens of Armenian military and civilian personnel remain in Azerbaijani custody. Տասնյակ հայ զինվորականներ եւ քաղաքացիական անձիկ շարունակում են մնալ Ադրբեջանում կալանքի տակ։ Against the terms of a carefully written ceasefire agreement. Իր խախտելով մանրամասնորեն խնամքով գրված հրադադարի համաձայնագրի պայմաններին։ While Azeri military forces have now advanced into the sovereign territories of the Republic of Armenia itself. Մինչդեռ ադրբեջանական զինուժը առաջ է շարժվել դեպի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներ։ Earlier this week, I and my colleagues visited Tech community in Sunik province. Այս շաբաթվա սկզբին ես եւ իմ գործընկերները այցելեցինք Սյունիքի մարզի Տեղ համայնք։ We met the Armenian soldiers on the front line. Մենք հանդիպեցինք հայ զինվորների, որոնք եղել էին առաջնագծում, and saw with our own eyes where Azerbaijani forces have encroached into your Armenian land. Եվ իմ աչքերով իսկ տեսա այն վայրերը, որտեղ ադրբեջանական ուժերը ներխուժել են ձեր հայկական հողերը։ The local mayor told us, Տեղի քաղաքապետն ասաց ինձ, and I quote his words, եւ իր խոսքերն եմ մեջբերում. 3 out of 7 villages in Tech were attacked last year. Տեղի 7 գյուղերից 3-ը հարձակման են ենթարկվել անցյալ տարի։ We have lost 125 hectares of agricultural land. Մենք գործել ենք 125 հեկտար գյուղատնտեսական հողատարածք։ In addition to pastoral land, Ի հավելում են վարելահողերի, արոտավայրերի։ our people live in fear every day. Մեր ժողովուրդն ամեն օր ապրում է վախի մեջ։ That is the end of the quotation from the mayor. Դա էր մեջբերումը քաղաքապետի խոսքից։ But we also travelled to the hills above the Lachin corridor. Մենք նաև ճամփորդեցինք Լաչինի միջանցքի վերևի բլուրներն ու լեռները։ We saw the convoy of 20 trucks prevented from delivering life-saving supplies to Artsakh. Մենք տեսանք այն բազմաթիվ բեռնատարների շարասյունը, որոնք հնարավորություն չունեին, որոնց թույլ չէին տալիս մուտք գործել Արցախ կենսական պարագաներով լի։ We saw the Azerbaijani military checkpoint, which illegally prevents humanitarian cargo from travelling along the mountain pass. Մենք տեսանք ադրբեջանական ռազմական անցակետը, որն ապօրինաբար թույլ չի տալիս մարդասիրական բեռների տեղափոխումը միջանցքով։ I've heard reports of inside Artsakh that beside the blockade, residents are fainting in the streets from hunger. Artsakhից տեղեկություններ եմ լսել, որ շրջափակման պատճառով բնակիչներից շատերը անգամ ուշաթափվում են սովից, փողոցներում իսկ։ This is not in there, but I've also seen a photograph of one of the civilians who has died from starvation. Ես անձամբ ինքս անգամ լուսանկար եմ տեսել մի քաղաքացու, որը մահացել է սովից։ Back into text. An estimated 90% of pregnant women have anemia. Հղի կանանց մոտ 90%-ը ունի անեմիա։ Miscarriages have increased due to high levels of stress. Վիժումների մակարդակը սաստիկ բարձրացել են ստրեսի բարձր մակարդակի պատճառով։ And a lack of access to vital medication. Եվ կենսական
դեղամիջոցների հասանելիության բացակայության պատճառով։ Patients with chronic diseases and disabilities are especially at risk. Հատկապես վտանգի տակ են քրոնիկ հիվանդություններ ու հաշմանդամություն ունեցող անձիկ, So too are the elderly. ինչպես նաև մեծերը, ծերերը, տարեցները։ Vardan Tadevosyan, the founder and director of the rehabilitation centre in Stepanakert, which they kindly called in my name, Lady Cox Rehabilitation Centre, Վարդան Տետևոսյանը Ստեփանակերտի Լեդի Քոքսի վերականգնողական կենտրոնի հիմնադիրը տնօրենը, այդ կենտրոնը համաստաբար իմ անունով են դրել, told me on Wednesday when I spoke with him just 2 days ago. երկու օր առաջ չորեքշաբթի հենց ինձ ասաց հետևյալը. I quote his words. Մեջբերում Food supplies are running out. Սնդի պաշարները վերջանում են։ Even with bread coupons, getting bread is not guaranteed. Նույնիսկ հացի կտրոններով հաց ստանալը այլևս երաշխավորված չէ։ The cost of one egg is now 800 dirham. Մեկ ձվի արժեքը հիմա 800 դրամ է։ We are tired of living in such conditions. Մենք հոգնել ենք նման պայմաններում ապրելուց։ We are mentally sick. Մենք հոգեկան հիվանդ ենք դարձել։ We feel like we are in a prison Զգում ենք, կարծես բանտում լինենք, without knowing how long we're going to have to stay. չիմանալով, թե որքան ժամանակ պետք է մնանք այստեղ։ That's the end of Vardan's quote, but I now quote from a young refugee who told me yesterday Դա Վարդանի մեջբերման ավարտն էր, իսկ այժմ մի երիտասարդ փախստականից երեկացած մեջբերում and I quote the refugee's words. եւ իր խոսքերը։ My relatives are starving and fighting for their lives. Հարազատները սովամահ են ու պայքարում են իրենց կյանքի համար։ Every day I see pictures of my grandmother queuing for bread, and every day she walks home with nothing. Ամեն օր տեսնում եմ տատիկիս հացի հերթագրված նկարները, հացի հերթ կանգնած, եւ ամեն օր նա այդ հերթից վերադառնում է տուն առանց որևէ բան ունենալու ձեռքին։ My brother has many allergies and my sister is diabetic, but they cannot get medicine. Եղբայրս ալերգիկ է, ալերգիա ունի, իսկ քույրս շաքարային դիաբետով հիվանդ է, բայց դեղորայք չեն կարողանում ձեռք բերել։ It breaks my heart into pieces. Սիրտս կտոր է լինում։ All I want is for the blockade to be lifted so we can be together. Միակ բանը, որ ուզում եմ, այս արգելափակումը ավարտվի, շրջափակումը վերջանա, որ մենք կարողանանք միասին լինել։ I and my colleagues could give you many quotations like that. Ես եւ իմ գործընկերները կարող ենք ձեզ բազմաթիվ այդպիսի մեջբերումներ տալ։ The indigenous Armenian Christian population of Artsakh now face the increasing possibility of ethnic and religious cleansing from their historic lands. Արցախի բնիկ հայ քրիստոնյա բնակչությունը կանգնած է իր պատմական հողերից, էթնիկ եւ կրոնական զտումների աճող հավանականության առջև։ And yet not one nation has responded to the requests, the pleas from the Armenian people. Եվ դեռ ոչ մեկ ազգ չի արձագանքել հայ ժողովրդի աղաղակներին։ Not the United Nations, not the OSCE, not the United States, its NATO alliance, not Russia and its CSTO alliance. Ոչ ՄԱԿ-ը, ոչ ԵՀԿ-ն, ոչ ԱՄՆ-ն, ոչ էլ ՆԱՏՕ-ն, ոչ Ռուսաստանը եւ ոչ էլ Հապկի դաշինքը։ Not one nation has resisted Baku's territorial claims over Stepanakert. Ոչ մի ժողովուրդ չի դիմադրել Ստեփանակերտի նկատմամբ Բաքվի տարածքային հավակնություններին։ The question therefore arises, who among the international community would resist Baku's territorial claims over Yerevan? Հետևաբար հարց է առաջանում. Միջազգային հանրությունից ով դեպ կկանգնի, եթե Բաքուն տարածքային հավակնություններ ունենա Երևանի հանդեպ, or Lake Sevan or Zangezur? Սևանա լճի կամ Զանգեզուրի նկատմամբ։ Azerbaijan's political leadership has made no secret of their objectives to take, their strategic objective to seize your homeland. Ադրբեջանի քաղաքական ղեկավարությունը չի թաքցրել իր ռազմավարական նպատակը, դա է գրավել ձեր հայրենիքը։ If Artsakh falls, is there a risk that Armenia will follow? Եթե Արցախը ընկնի, վտանգ կա, որ Հայաստանը եւս այդպիսին կլինի։ At this critical hour of your vulnerability, at a time when democracy is in retreat globally, I and very many others, Խոցելի այս վճռորոշ պահին, երբ ժողովրդավարությունը գլոբալ մակարդակով նահանջ է ապրում, ես եւ շատ ուրիշներ, I and very many others are deeply saddened by the actions of international powers
who continue to apply pressure on the Republic of Armenia to accept Azerbaijan's sovereignty over Artsakh. Ես եւ շատ ուրիշներ խորապես վշտացած ենք միջազգային գերտերությունների գործողություններից, որոնք շարունակում են ճնշում գործադրել Հայաստանի Հանրապետության վրա, ընդունելու Ադրբեջանի ինքնաշխանությունը Արցախի նկատմամբ. In return for a so-called peace treaty and a trade agreement, the people of Artsakh, who have already endured so much suffering, would be expected to surrender their international legal right to self-determination. Ստանալու խաղաղության պայմանագիր եւ կնքելու առևտրային համաձայնագիրը սրա դիմաց Արցախի ժողովրդից ակնկալվում է, որոնք արդեն կրել են այսքան տառապանք, ակնկալվում է, որ հրաժարվեն ինքնորոշման միջազգային իրավաչափ իրենց իրավունքից. And over 120,000 indigenous Armenians will become citizens of an anti-Armenian authoritarian state. Եվ ավելի քան 120,000 բնիկ հայեր այսպիսով կդառնան հակահայկական ավտորիտար պետության քաղաքացիներ. It's well known that the Aliyev family regime has an appalling track of human rights violations. Հայտնի է, որ Ալիևների ընտանիքի ռեժիմը մարդու իրավունքների ոտնահարման տխրահրճակ պատմություն ունի, including against the population of Azerbaijan. այդ թվում Ադրբեջանի բնակչության նկատմամբ. They experience extensive crackdown on civil liberties. Նրանք քաղաքացիական ազատազրկումների լայնածավալ ճնշումներ են իրականացնում, arbitrary or unlawful interference with privacy, անձնական կյանք կամայական կամ անօրինական միջամտություններ են գործում, restrictions on freedom of expression and the media, խոսքի եւ մեդիայի ազատության սահմանափակումներ են դնում, restrictions on peaceful assembly, սահմանափակումներ են դնում խաղաղ հավաքների, pervasive problems with the independence of the judiciary, դատական համակարգի անկախության հետ կան համատարած խնդիրներ, discrimination against women and girls, կանանց եւ աղջիկների նկատմամբ խտրականություն and the worst forms of child labor. եւ երեխաների աշխատանքի վատ թարագույն ձևերին են դիրապետում. As citizens of Azerbaijan, these are the conditions to which Armenians of Artsakh would be integrated. Որպես Ադրբեջանի քաղաքացիներ սրանք են այն պայմանները, որոնց մեջ պետք է ինտեգրվի Արցախահայությունը. They would be forced against their will to hand over their democratic freedoms in exchange for authoritarian rule. Նրանք ստիպված կլինեն հակառակ իրենց կամքին ավտորիտար կառավարմանը հանձնել իրենց ժողովրդավարական ազատությունը. They would have to concede control over their own liberty and their own land. Նրանք պետք է զիջեն, նրանք ստիպված կլինեն զիջելու իրենց հողի նկատմամբ վերահսկողությունը եւ իրենց ազատությունը. So I'm concerned if and when the people are driven from their homes, which nation will be willing to provide food, water, safe transport, refuge? Հարց է ծագում, եթե մարդիկ վտարվեն ու երբ մարդիկ վտարվեն իրենց տներից, ապա որ ազգը կցանկանա ապահովել նրանց սննդով, ջրով, անվտանգ տրանսպորտով, ապաստանով. Who will protect the most vulnerable? People with disabilities, the elderly, families with young children. Ով կպաշտպանի առավել խոցելիներին, հաշմանդամություն ունեցող անձանց, տարեցներին, փոքր երեխաներ ունեցող ընտանիքներին. My friends, without an Armenian Artsakh, the very existence of the Republic of Armenia will become even more endangered than it is today. Բարեկամներս, առանց հայկական Արցախի, Հայաստանի Հանրապետության գոյությունն էլ ավելի կվտանգվի, քան այն վտանգված է այսօր. Recent history has proved that Armenia stands isolated from meaningful international support. Պատմությունը ապացուցում է ցույց է տալիս, որ Հայաստանը մեկուսացված է միջազգային նշանակալի աջակցությունից զուրկ է. Even your closest allies have not provided effective responses to the suffering inflicted upon your people. Նույնիսկ ձեր ամենամոտ դաշնակիցներն արդյունավետ պատասխան չեն տվել ձեր ժողովրդին հասցված տառապանքներին. It is with the heaviest of hearts that we must face the disturbing possibility that the Armenian genocide has not ended. Խիստ ծանր սրտով է, որ մենք պետք է ընդունենք այն անհանգստացնող հավանականությունը, որ հայոց ցեղասպանությունը չի ավարտվել. There are those who want to complete it and those who are unable or unwilling to stop it. Կան նրանք, ովքեր ցանկանում են այն ավարտին հասցնել, եւ կան նրանք, ովքեր չեն կարողանում կամ չեն ցանկանում դադարեցնել այն.
it's quite possible that what is done to Artsakh will also, in time, be done to the Republic of Armenia. Միանգամայն հնարավոր է, որ այնինչ արվում է Արցախի նկատմամբ, ժամանակի ընթացքում կարվի նաև Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ If the treaty, now being negotiated between Azerbaijan and Armenia, results in the surrender of Artsakh, then lasting peace cannot be guaranteed. Եթե այն պայմանագիրը, որ բանակցվում է Ադրբեջանի ու Հայաստանի միջև, այդ պայմանագրի արդյունքում եթե Արցախը հանձնվի, ապա տևական խաղաղություն տարածքում չի երաշխավորվում եւ չի էլ կարող։ Therefore, at this critical moment in your great nation's history, it is my hope and prayer that all Armenians across every part of the nation and the diaspora will continue to uphold the struggle for Artsakh as a symbol of unity. Ձեր ազգի այս վճռորոշ պահին իմ հույսն ու աղոթքն է, որ համայն հայությունը ազգի եւ սփյուռքի յուրաքանչյուր հատվածում շարունակի բարձր պայել Արցախի համար պայքարը որպես միասնության խորհրդանիշ։ I and many others do have faith in your continuing ability to overcome present sufferings with courage, fortitude, sacrifice and love. Ես եւ շատ ուրիշներ հավատում ենք ձեր շարունակական կարողությանը, վստահում ենք, որ կարող եք հաղթահարել ներկա տառապանքները խիզախությամբ, տոկունությամբ, զոհաբերությամբ եւ սիրով։ So that the people of the long-suffering Armenian nation will continue to live in peace and dignity in your own historic lands. Որպեսզի բազմաչարչար հայ ազգի ժողովուրդը շարունակի ապրել խաղաղության եւ արժանապատվության ներքո ձեր իսկ պատմական հողերում։ My dear friends, I always say when I'm in Artsakh, when I'm in Armenia, thank you for holding a front line of faith and freedom for the rest of the world. Իմ սիրելի ընկերներ, ամեն անգամ երբ Հայաստանում եմ եւ Արցախում եմ, միշտ ասում եմ, շնորհակալ եմ, որ պահում եք հավատքի առաջնագիծը Արցախում, աշխարհի եւ մնացած բոլոր ազգերի համար։ And I just want to add, may we who live in freedom say a big thank you to the Armenian people for paying that price. Եվ թույլ տվեք ասել, մենք այն ժողովուրդս, որ ապրում ենք անկախության մեջ, այս պահին թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեզ հայրին, որ պահում եք այդ առաջնագիծը մեզ բոլորիս համար։ Շատ շնորհակալ եմ։ Իսկ այժմ, thank you very much. Thank you. Այժմ թույլ տվեք խոսքը տալ միջազգային քրիստոնեական համերաշխության կազմակերպության միջազգային նախագահ դոկտոր Ջոն Էյբներին։ I would like to begin by extending thanks to the Tetoyan Foundation for facilitating this encounter with the media. We're most grateful. Թույլ տվեք Թաթոյան հիմնադրամի շնորհակալություն հայտնել այս ասուլիսը կազմակերպելու համար եւ այս ամենը իրականացնելու համար։ Երախտապարտ ենք։ Lady Cox has spoken most eloquently and comprehensively about the plight of the Armenian nation. Lady Cox-ը անչափ պերճաշուկ եւ համապարփակ կերպով ներկայացնեց հայ ժողովրդի անցած ճանապարհի մասին։ So I will not attempt to repeat what she has said. Անշուշտ ես չեմ ջանակերկնել այն ամեն ինչն ասած։ But I would like to highlight a few points that I think should be stressed. Սակայն թույլ տվեք մի քանի կետ առանձնացնել, որ հարկ եմ համարում այս բանին նշել։ This is the 30th anniversary of the publication of this report, Ethnic Cleansing in Progress, War in Nagorno-Karabakh. Այս զեկույցի հրապարակումից անցել է 30 տարի, 30-րդ տարեդարձն է։ Այս զեկույցը, որ մենք ենք հրապարակել, որի անունն է Էթնիկ զտումն այսօր, ընթացքում, պատերազմը Լեռնային Ղարաբաղում։ And if we were to produce a new edition of this report, we really would not have to change the title, sadly. Եվ ցավոք սրտի, եթե այս զեկույցը մենք նորից խմբագրելու եւ հրապարակելու լինեինք այսօր, վերնագրում ոչինչ չէր փոխվի։ 30 years on, ethnic cleansing is still in progress. 30 տարի անց էթնիկ զտումները դեռ ընթացքում են։ If there were to be an editorial change, it would perhaps come in the subtitle. Եթե լիներ խմբագրական փոփոխություն, հավանաբար այն կլիներ ենթավերնագրում։ We might consider saying ethnic cleansing in progress, war in the republics of Armenia and Nagorno-Karabakh. Միակ բանը, որ կփոխենք հետևյալն էր. Էթնիկ զտումներն այսօր, պատերազմ Լեռնային Ղարաբաղում եւ Հայաստանի Հանրապետությունում։
The war has come to the Republic of Armenia. Պատերազմը եկել է եւ հասել Հայաստանի Հանրապետություն։ The details of the war in Nagorno-Karabakh are well known, highly publicized. The international community is engaged. Լեռնային Ղարաբաղի պատերազմի մանրամասները քաջատեղյակ եք, մանրամասները հրապարակված են աջուձախ, միջազգային հանրությունը տեղյակ է այդ մասին։ But during the past week we were in Sunik and Tegin in particular and witnessed the military occupation of Armenian land. Այսօր շաբաթ մենք Սյունիքում էինք, տեղ համայնքում եւ մենք ինքներս տեսանք այդ գրավված տարածքները Հայաստանի Հանրապետության ռազմական գործողությունների արդյունքում։ In relative terms, the territory that is occupied is relatively small. Այն տարածքները, որոնք գրավված են, համեմատաբար փոքր տարածքներ են, but it has been ethnically cleansed. Բայց այնտեղ էթնիկ զտումն իրականացված է արդեն։ The war is here. Պատերազմն այստեղ է։ War is not always all-out war. Պատերազմը միշտ բացեիբաց պատերազմ չի լինում։ There are different degrees and instruments of warfare. Պատերազմի տարբեր գործիքներ, տարբեր մակարդակներ կան։ But it's very clear what the goals of Azerbaijan are. Բայց Ադրբեջանի նպատակները շատ པարզ են։ And they are not new goals. Եվ սրանք նոր նպատակներ չեն։ We have seen them expressed throughout history. Մենք այս նպատակները ականատես ենք եղել պատմության ողջ ընթացքում։ And that is to have the land without the Armenian people. Դա է ունենալ հողը առանց հայ ժողովրդի։ And there are different say instruments of warfare. They can be largely diplomatic. Պատերազմական գործողությունների մի շարք գործիքներ կան, դրանցից ոմանք կարող են լինել դիվանագիտական գործիքակազմներ, backed by military force. Որի ետևում կանգնած է լինում ռազմական գործողությունները։ Եվ մենք դրա ականատես ենք լինում այսօր. The war is largely conducted in the diplomatic field to engineer the mass exodus of Armenians from Karabakh. Դիվանագիտական դիրույթում է տեղի ունենում այս պատերազմը, որի արդյունքն է վերջնական հանգրվանը հայ ժողովրդի ելքը Լեռնային Ղարաբաղից։ And there are military threats that support that policy. Եվ կան ռազմական սպառնալիքներ, որոնք այդ քաղաքականությանը վտանգ են հանդիսանում։ Only a week ago or so, Elchin Amirbayov, a representative of the President Aliyev, the dictator of Միայն մեկ Azerbaijan. շաբաթ առաջ Էլչին Բայերհամովը, let me read the name, Էլչին Ամիրբայովը, որը Ադրբեջանի դիկտատոր Ալիևի օգնականն է, ներկայացուցիչն է, Stated in a Deutsche Welle interview, Deutsche Welle հարցազրույցում նշեց հետևյալը. I quote, "A genocide may happen if this clique of separatists continue to hold hostage their own population." Ցեղասպանություն հնարավոր է տեղի ունենա, եթե այս սեպարատիստների խմբավորումը իրենք իսկ ժողովրդին շարունակեն որպես պատանդ պահել։ That certainly sounds like a threat of genocide to me. Ինձ համար դա ցեղասպանության սպառնալիք է հնչում։ So as I say, the methods of the ethnic cleansing can change, varying depending upon the international situation, but the ethnic cleansing remains in progress. Էթնիկ զտման մեթոդները կարող են փոխվել, կախված միջազգային իրավիճակից, սակայն էթնիկ զտումները այսօր մնում են շարունակական բնույթ են կրում։ And the great powers appear to be supporting Azerbaijan. Եվ կարծես գերտերությունները սատարում են Ադրբեջանին to achieve that objective. Հասնելու այդ նպատակին։ But they would like to do it preferably without bloodshed, without horrible images. Նրանք ցանկանային դա անել առանց արնահեղության, առանց սարսափազդու տեսարանների, ԶԼՄ-ներով տարածված։ And you hear nothing in there from the international community about the right of self-determination. Միջազգային հանրության կողմից ոչինչ չես տեսում ինքնորոշման իրավունքի մասին։ This has been taken off the agenda. Սա օրակարգից դուրս է հանվել։ They speak in terms of the rights of Armenians in Azerbaijan, integrated into Azerbaijan. Նրանք խոսում են հայերի իրավունքների մասին Ադրբեջանում, ինտեգրված Ադրբեջանում հայերի իրավունքներից են խոսում։ So we address in our advocacy work the international community. Ուստի մենք մեր աշխատանքով միջազգային հանրությանն ենք դիմում։ The Armenian government is a part of the international community and of course has its role to play. ՀՀ կառավարությունը եւս հանդիսանում է միջազգային համայնքի անդամ եւ նա եւս ունի իր դերակատարումը։ But we also appeal to civil society, Մենք նաեւ դիմում ենք
Քաղաք հասարակությանը, եկեղեցիներին, not only in the outside world, but also in Armenia. ոչ միայն Հայաստանից դուրս, այլև Հայաստանում։ And we at Christian Solidarity International are a Christian organization. Եվ մենք քրիստոնեական համերաշխության կազմակերպությունը, քրիստոնեական And we are կազմակերպություն part of one body with the rest of the Christian world, Եվ բոլոր քրիստոնեական աշխարհի հետ մենք մեկ մարմին ենք կազմում։ including that part of the body in Armenia. Եվ այդ մարմնի մի մասը Հայաստանում է We եկեղեցին։ want to encourage cooperation, speaking with one voice, defending the Եվ parts of the body that are suffering in Nagorno-Karabakh and in the borderland areas. Մենք քաջալերում ենք համագործակցություն, խոսել մեկ լեզվով։ Այս մեկ ընդհանուր մարմնի երբ տարբեր մասեր ցավի ու տառապանքի մեջ են, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի միասին հոգալ մեկս մյուսի կարիքները։ And I'd like to conclude by presenting an image that I think is helpful in understanding the crisis here. Թույլ տվեք ամփոփել մի պատկերով, որը կարծում եմ օգտակար կլինի հասկանալու, պատկերացնելու ճգնաժամը, որն այստեղ արկա է։ That is, the republics of Armenia and Nagorno-Karabakh are something like Siamese twins. Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունները սիամական զույգերի պես մի բան են, մի պատկեր են։ Each has its own characteristics and maybe even personalities. Նրանցից յուրաքանչյուրը ունի իր բնավորությունը, բնավորության գծերն ու հատկանիշները, But they are co-joined. բայց դրանք համաստեղծված են։ And there are vital organs of the political Armenian nation in Nagorno-Karabakh. Եվ նրանց կենսական օրգանների մի մասը Լեռնային Ղարաբաղում է, մի մասը այստեղ։ And any attempt to separate these two twins Այս երկու զույգերին միմյանցից բաժանելու ցանկացած փորձ is likely to result in the death of not only the weaker part, Հավանական է, որ արդյունքում զոհ կգնա ոչ միայն ավելի թույլ ու տկար զույգը, but in the death of both parts. այլ երկու մասն էլ չեն կարողանա ապրել այնուհետ։ With that, I'd like to conclude my remarks, and we'd be glad to enter into a conversation with the press. Շատ շնորհակալ եմ այսքանով կամփոփեմ իմ խոսքը եւ այդպիսով խոսքը կարող ենք տրամադրել ԶՄՆ-ների ներկայացուցիչներին։ Ahmed. Thank you very much. I'm from the H2 second TV station. My name is Arpine. You mentioned that Armenia cannot exist without Artsakh. The power of the leaders of Armenia are stating the opposite, and the powers of Armenia now, they are saying that it is possible by giving something specific, at least retain the main. They are saying that we cannot sacrifice, put on the altar our statehood for the sake of Artsakh. I just would like to hear your opinion. I would just like to know if there would be another option available had the Armenian authorities protected, defended the self-determination rights of the people of Artsakh, as opposed to the situation they have now. Well, I'm happy to address the important and good question first. You referred to the Armenian government, I can't remember your exact words, but not supporting the right to self-determination. It's not within. At the same time, they recognize Artsakh as part of Azerbaijan. Right. The government of Armenia has no power, no right to say that Artsakh does not have the right to self-determination. It's a right. Կառավարությունը իրավասու չէ, որևէ կերպ իրավունք չունի ասելու, որ Արցախի ժողովուրդը իրավունք չունի, ախր իրավունքը իրավունք է։ So they can choose not to defend that right. Կարող են ընտրել չպաշտպանել այդ They իրավունքը։ cannot say that a right that is there under international law that even previous Armenian governments acknowledged as a right. The OSCE acknowledged it
as a right. Կա- They դա cannot միջաց- say there is no such right. Միջազգային իրավունք է դա եւ դա նույնիսկ նախորդ կառավարություններն են դա ընդունել, ոչ էլ ՀԱԿ-ն կարող է ասել, որ այդ իրավունքը չունեք ինքնորոշման իրավունքը ունեն։ And I think that those who are familiar with Armenian history, Նրանք ովքեր հայոց պատմությանը ծանոթ են, անշուշտ ես պատմագետ չեմ Հայաստանի, know something about the historic role of Karabakh in maintaining Armenian independent institutions. վստահաբար պետք է տեղյակ լինեք, որ Լեռնային Ղարաբաղը ինչպիսի դերակատարում են ունեցել Հայաստանի Հանրապետության ինստիտուտների կայացման գործում։ And Lady Cox referred to the role of Nagorno-Karabakh in the late 1980s, and it was with regard to the whole movement of independence for Armenia. Լեդի Քոքսն անդրադարձավ 1980-ականներին Ղարաբաղի դերակատարմանը, որը հանգեցրեց ամբողջ անկախության շարժման մեկնարկին։ So it's a very risky experiment that a government would take to say Karabakh no longer has this right. Շատ ռիսկային փորձարկում կլինի, եթե կառավարությունը ասի, որ Ղարաբաղը չունի, Արցախը չունի այդ իր ինքնորոշման իրավունքը։ And then those who follow this logic will be faced with the question of Sunni. Եվ նրանք, ովքեր այս տրամաբանությանը կհետևեն, ստիպված կլինեն առերեսվելու Սյունիքի հարցին։ The Armenian Republic and those in power in Yerevan can survive without Sunni. Can or can't? Well, can. That's the logic of this way of Այդ thinking. տրամաբանության հաջորդականությունը այն է, որ ղեկավարությունը եւ Երևանաբնակները կկարողանան դիմանալ այս իրավիճակին առանց Սյունիքի։ It's a very dubious enterprise if that is indeed what the government intends to do. Շատ կասկածահարույց վիճակ կստեղծվի, եթե կառավարությունը այդպիսի բան Can I just անդգնի add, անել։ agree with everything John has just said, Ամեն ինչի հետ համաձայն եմ, ինչ Ջոնը ասաց, ցույց տվեք ավելացնել։ but we need to put that in the context of the statements that have been made by Aliyev and his regime, Ցույց տվեք ամեն դեպքում համատեքստը ներկայացնել, մեջբերելով Ալիևի եւ իր ռեժիմի կողմից արված հայտարարությունները, that they have already identified Armenia as part of Azerbaijan. որ նրանք ընդունում են Հայաստանը որպես Ադրբեջանի մի մաս։ They've given Azeri names to some of your wonderful historic places. Դեր պատմական տեղանքներին ադրբեջանական անուններ են տվել։ So this is immensely serious. Սա հույժ լուրջ վիճակ է։ And just one thing I'd add again, if I may, Եվ մեկ բան եթե թույլ կտակ ավելացնել, and that is that Azerbaijan is getting away with sort of war crimes and crimes against humanity with complete impunity. ասեմ, որ Ադրբեջանը կարողանում է պատերազմական, ռազմական հանցագործություններ, վայրագություններ անցկացնել խիստ անպատժելի հետևանքներով։ As you know, they have already encroached into Armenian sovereign territory. Ինչպես արդեն գիտեք, հայկական ինքնավար տարածքներ են ներխուժել։ We were up in the region where we saw Azerbaijan military posts on Armenian land. Մենք ինքներս տեսանք տարածքում էինք մենք եւ տեսանք ռազմական դիրքեր, ադրբեջանական ռազմական դիրքեր հայկական հողի վրա։ So there is a process that could be very dangerous for Armenia. Գործընթաց է ընթանում, որը կարող է խիստ վտանգավոր լինել Հայաստանի համար։ Մամբել Մարտյանն արմենքով սլեպական լրատվական գործակալություն։ Ես երկու հարց ունեմ։ Two questions. Մենք քանի որ դուք ներկայացրեցիք իրավիճակը եւ շատ լավ տիրապետում եք իրավիճակին ինչ կատարվում։ You presented the situation and it is more than obvious that you know the situation quite in and out, what's taking place in Nagorno-Karabakh. Ինչպես է գնահատում միջազգային հանրության ջանքերը կանխելու այս ամենը։ How do you assess the actions, the efforts of the international community to prevent what is about to take place in Nagorno-Karabakh? Եվ հատկապես Մեծ Բրիտանիա։ And namely what the UK, the Great Britain, is doing on this. Եվ երկրորդ հարցը And the second question? արդեն ժամանակն է պատժամիջոցների առնելու։ And don't you think it's already time for sanctions towards Azerbaijan? Well, can you say that I have very sad answers to that question? Ցույց տվեք ասել, որ շատ տխուր պատասխաններ ունեմ ձեր հարցերին։ We already mentioned in our presentation that we are very worried that the international community is doing nothing. Մենք արդեն նշեցինք մեր ներկայացման մեջ, որ միջազգային համայնքը անում է ոչինչ։ To support Armenia in the protection of your fundamental rights of sovereignty of your own land, Սատարելու Հայաստանին պաշտպանելու իր հիմնարար իրավունքները եւ ինքնորոշման իրավունքը։ or to protect the rights of the civilians in Nagorno-Karabakh who Կամ are էլ- suffering
war crimes, crimes against humanity perpetrated by Azerbaijan against. Կամ էլ պաշտպանելու այն քաղաքացիների իրավունքը, որոնք բնակվում են Լեռնային Ղարաբաղում, բռնարարների ձեռքին պատերազմական հանցավոր վայրագությունների արդյունքում։ And sitting here as a member of the United Kingdom, it's well known, I'm deeply concerned and unhappy about the British government's failure to support the rights of the Armenian people, which we have identified. Եվ ես նստած այստեղ որպես Միացյալ Թագավորության խորհրդի Լուրերի պալատի անդամ շատ անուրախ եմ եւ ես դա հստակ հայտնել եմ, թե այն ամենը ինչ չի անում այն ամենի համար, ինչ չի անում Միացյալ Թագավորությունը, սատարելու Հայաստանին եւ Լեռնային Ղարաբաղին եւ իրենց ժողովուրդների իրավունքների պաշտպանությանը։ And I've spoken on this in Parliament. Եվ ես սա խորհրդարանում Լուրերի պալատում խոսել եմ այս մասին։ So my concern is on the record. Իմ մտահոգությունը արձանագրված է։ Don't add that, John. Դուք ասա։ Yes, all I can say is really to repeat what I already mentioned, and that is that the international community is not idle. They're very concerned about this. There have been Security Council meetings. Պիտի կրկնեմ այն ինչ ասացի, միջազգային համայնքի այնպես չէ, որ անգործունակ նստած են, նրանք շատ մտահոգված են, անվտանգության խորհուրդ է հավաքվել։ But they make it quite clear that, without stating it explicitly, that they are engineering a mass exodus of people from Nagorno-Karabakh. They who? The international, the powers, the great powers, put it in those terms. Նրանք շատ հստակորեն ասում են առանց հստակորեն ասելու, որ միջազգային համայնքը գերտերությունները նախագծում են ամբողջ ժողովրդի ելքը Ղարաբաղից։ They have withdrawn, from their point of view, the right to self-determination. They've taken this off the table. Նրանք իրենց տեսանկյունից ինքնորոշման իրավունքը օրակարգից հանել են։ Washington just recently speaks about the simultaneous opening of the Lachin corridor and the Agdam corridor. Վաշինգտոնը վերջերս ասաց, որ խոսում էր զուգահեռաբար բացելու Լաչինի միջանցքի եւ Աղդամի միջանցքը։ What will be the result of an immediate simultaneous opening of these two roads? Եթե այս երկու ճանապարհները զուգահեռաբար բացվեն, ինչ կլինի արդյունքը։ Under the present conditions of Հաշվի առնելով starvation. սովամահության արկա պայմանները։ Consider what the population will be faced with and how they will behave. Մտածեք, թե ինչպես կպահի իրեն բնակչությունը, ինչերի կբախվի հասարակությունն այնտեղ։ I believe that conditions are being created for this mass exodus, and we know that during the 44-day war, tens of thousands of Karabakhis left Karabakh. Ես կարծում եմ, հավատացած եմ, որ այսպիսի ելք է պատրաստվում, նախապատրաստվում եւ 44-օրյա պատերազմին գիտենք, որ տասնյակ հազարներ թողեցին Ղարաբաղը։ Because conditions were impossible for them to remain in their home. Many of them have came back to Artsakh, yes. Քանի որ պայմանները ապրելու հնարավորություն չէին ստեղծում եւ դրանից շատերը անշուշտ հետ վերադարձան Ղարաբաղ։ But they were able to come back to at least a part of Karabakh where they felt there would be security. Բայց նրանք վերադարձան Ղարաբաղ, գոնե մի հատված, որտեղ կարծում էին, որ կարող են անվտանգ լինել։ Because of the tripartite agreement and the promise of Russian protection. Քանի որ Իրակում համաձայնագիրը կար, պայմանագիրը կար եւ ռուսական կողմից պաշտպանության ակնկալիք կար։ That protection is no longer there, and it's hard to imagine them being able to return to a Karabakh that is under Azerbaijani sovereignty when the policy of the government of Azerbaijan is to have the land without the people. Եվ այդ օգնություն Ռուսաստանի կողմից աջակցություն այլևս չկա եւ անհնար է պատկերացնել, որ ժողովուրդը նորից կարող է վերադառնալ Ղարաբաղ, մի Ղարաբաղ, որտեղ Ադրբեջանի ղեկավարության տակ է եւ ապագան անհստակ։ And this policy is projected to the world as a humanitarian gesture of opening corridors. Եվ այս քաղաքականությունը Ադրբեջանի կողմից աշխարհին, համայն աշխարհին ներկայացվում է իբրև մարդասիրական քայլ, մարդասիրական միջանցքներ են բացում։ And we want, of course, the corridors to be open, the Lachin corridor, but we would want there to be some kind of credible guarantee for the rights of the population so that they don't leave. Մենք ուզում ենք, որ միջանցքը բացվի, սակայն ուզում ենք միևնույն ժամանակ ունենալ ինչ-որ արժանահավատ երաշխիքային համակարգ մեխանիզմ, որ վստահ լինելու համար ժողովրդի իրավունքները կպաշտպանվեն եւ ժողովուրդը չի լքի իրենց երկիրը։
And about sanctions, don't you think it's time for sanctions? Միանշանակ կողմին։ Of course, we believe that individuals in the leadership of Azerbaijan should be sanctioned and sanctioned immediately. Մենք կարծում ենք, որ Ադրբեջանի ղեկավարները պետք է պատժվեն եւ պատժվեն հրատապ, անմիջապես։ There's the president, there's the intelligence and military establishment, there are economic leaders, Զինվորական ուժը, տնտեսական ուժը, ներքին ծառայությունները։ We are not advocating our economic sector sanctions that will harm the Azeri people. Մենք կողմ չենք այնպիսի տնտեսական պատժամիջոցների, որ Ադրբեջանի ժողովրդին ցավ կպատճառի, ոչ։ But those who bear political responsibility and military responsibility for Բայց նրանք, ովքեր քաղաքական եւ զինվորական ռազմական պատասխանատվություն են կրում, նրանք պետք է պատժվեն իբրև անհատներ։ Վերջին հարցը։ Can I just add very briefly to that? Yes. And that is that now I've been in Stepanakert, and this was taken in 2020, and you could see here the violations of human rights, war crimes. Here is the deliberate attack by Azerbaijan on the maternity hospital, which is a civilian target, if ever is a civilian target. Այստեղ ակնհայտորեն Ադրբեջանում են Ղարաբաղում են 2020 թվականին Արցախում, ակնհայտ է պատերազմական հանցագործությունները ծնդոկնության հիվանդանոց է, որը թիրախավորված եւ կտորվարված։ And here is an attack at that time on the beautiful cathedral of Shushi. Անշուշտ Շուշի եկեղեցին է Ղազանչիցոցը, And that's been bombed. որը եւս ռմբակոծվել է։ And these are absolutely unacceptable. Սրանք անթույլատրելի են պարզապես։ And I think do justify sanctions. Եվ իսկապես արժանի են պատժամիջոցների։ Վերջին հարց կար։ Այո, parlamentsացիան եւ վերաբերյալ Հետաչքի այս այցի ընթացքում ձեր տեսած մարտանադրած գիտարական խնդիրներում հնարավոր է ներկայացվի, հնարավոր է որևէ քննարկում եւ իհարկե ձեր մարտանադրածը նաեւ միջազգային այլ հարցեր։ I would like to know what you saw during this visit. You saw, you recorded, you registered. Will you be presenting at the Parliament of the UK, and will you be presenting to the international community? I can speak to the Parliament of the UK. We have an all-party parliamentary group for Armenia. We have? An all-party parliamentary group. I get that, sorry. Այո, ես խոսում եմ Պորտանում եւ այնտեղ ունենք բոլոր խորհրդարանի անդամներից հայկական մի խումբ ունենք, which has representatives from both houses of the UK Parliament. Երկու պալատի խորհրդարանների երկու պալատներից է ներկայացուցիչներ այնտեղ կան։ The House of Commons and the House of Lords, and all political parties. The House of Commons-ից կա եւ Լորդերի պալատից կա եւ բոլոր կուսակցություններից ներկայացուցիչներ կան։ And we'll certainly be presenting our findings to that group. Մեր եզրակացությունները այդ խմբին մենք անշուշտ ներկայացնել ենք։ And also I will seek an opportunity to raise the issue actually in the Parliament meeting. Եվ հուսամ ես ամեն հնարավորություն փորձելու եմ գտնել, ստեղծել հայտարարել, որ հենց խորհրդարանում այդ հարցը բարձրացնեմ։ But so far, I'm sorry to say, we've not been very successful in encouraging the British government to be more effective on behalf of Armenia. Ցավոք սրտի մեծ ցավով է որ պիտի ասեմ, որ առ այսօր դեռ մեզ մոտ շատ հաջողությամբ չի ստացվել Միացյալ Թագավորության խորհրդարանին համոզել, որ ավելի արդյունավետ կերպով իրենց քաղաքականությունը վարեն։ But we will continue to try. Բայց կշարունակենք փորձել։ John? Yes, I just want to say that, of course, I'm not a parliamentarian, neither is my colleague Joel Veldkamp, who does much of our work on Karabakh for CSI. But we have consultative status at the United Nations, and we'll be raising it in this session, which is now in progress in Geneva. Ես ինքս խորհրդանական չեմ, ոչ էլ իմ գործընկերը, որ երկուսս էլ մեծ աշխատանք են կատարում Ղարաբաղի հարցերով, բայց ասեմ, որ ՄԱԿ-ի հանդիպում է լինելու Ժնևում, որտեղ մենք ներկայացնելու ենք սա։ And we work together with parliamentarians in the US and Switzerland, Մենք ԱՄՆ-ի, Շվեյցարիայի, Գերմանիայի, supporting them in their efforts. Այլ երկրների խորհրդանականների հետ ենք աշխատում եւ դրանց կսատարենք իրենց ջանքերը առաջ մղելու գործում։ Շատ շնորհակալ ենք բոլորիդ ներկայության համար։ Ամենայն բարիք։ Thank you. Thank you very much. Well, thank you for wonderful translation. Without you. Thank you so much.